Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Սոս, դու Լիլիթի հետ ամուսնանալով կորցրեցիր քո մարդ տեսակը», գրել է հեռուստադիտողներից մեկը։ «Վախ, ինչ լավ ա, որ Արտաշեսն ա խաղալու, չնայած ես ուզում եմ, որ Աննան ու Միքոն միասին լինեն։ Գիտեք, չեմ հասկանում, Սոսի վրեժ լուծելու ցանկությունը 25 տարի հետո ո՞րն ա, էդքան ուժեղ տղա էիր, 3 տարի հետո գայիր բուժվելուց հետո, ոչ թե 25 տարվա մեջ ամուսնանայիր Աննայի քրոջ հետ, երեխա ունենայիք, հիմա էլ գաս վրեժ լուծելու ու Աննային մեղադրելու լիքը բաներում։ Որ Բագրատը համաձայն չէր Աննային ու Սոսի հետ ամուսնացնել, ինչի՞ այդքանից հետո Սոսը թևեր տվեց Բագրատին, հարստացրեց, հարց է ծագել հեռուստադիտողների մոտ։ Ո՞վ ա արդարությունը վերականգնում 25 տարի հետո, մի քիչ խելքին ու իրականությանը մոտ սցենարը չէր խանգարի ձեզ, գեղեցիկ դերասաններ եք բերում լցնում, զուտ դրա հաշվին ա էս դիտումները։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։